Այ մամա հեչ տարբերություն չկա, է, ինչ տարբերություն, ես թե եղբայրս։ Պարոն Կարապետյան, որտեղ են, Всё։ Տանն ա, որտեղ է։ Չեն ձերբակալել, մամուլում Չեն հասցրել, բայց շուտով կձերբակալեն։ Սպասում եմ։ Պարոն Կարապետյան։ Լավ, վերջացնենք էլի, հիմա Ամեն դեպքում հասկանալի չի դժգոհությունները իշխանության, որտեղ դուք չեք դադարել օգնել Հայաստանի Հանրապետությանը տարբեր ծրագրերի, ինչ նախնդիր է։ Էդի իրանց խնդիրն է, էդի արդեն մեր խնդիրը չի։ Ես ասեցի, նա ով հակառակ դրան մի բառ է օգտագործում, մի քիչ պետք է իրեն հաշիվ տալ։ Ասում են աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից է պարոն Կարապետյանն այս ամենն անում։ Ես Տաշիրից եմ եկել, ես չգիտեմ որտեղից են գալիս, ես Տաշիրից եմ եկել։ Դե փաստորեն այդ Տաշիրն էլ քաղաքական ինչ որ նշանակություն ունեցավ, էլի աշխարհաքաղաքական։ Էդի մեր համար մեծ պատիվ է, ասեմ ձեզ։ Ասեցի, մենք մշեցի ենք։ Վերջ։ Մենք պատրաստ ենք ամեն ինչին։ Ինչը ասվել է, ճիշտ է ասվել, դեռ քիչ է ասվել։ Ես այստեղ կանգնած եմ, որ առաջինը ինձ ձերբակալել, որտեւ ես էլ ինչ-որ բան խոսեցի։ Կհուշեք, որ ինձ էլ տանեն, որտեւ արդեն խոսել եմ։ Всё, վերջացինք, երեխեք ջան, հիմա քո մանկապարտեզ չի։ Ինչը պետք է ասեցինք։ Պարոն Կարապետյան, այնուամենայնիվ, քանի որ նշեցիք, որ տանն է Այնուամենայնիվ եւ քանի որը համարյա նույն բաներն են, քանի որ ասեիր կամ այնուամենայնիվ։ Նկատի ունեմ տեղեկությունը, որ ձերբակալել են, փաստացի հերքեցիք, ասացիք տանն է, իսկ խուզարկությունների մասին ինչ կասեք, խուզարկություններ եղել են։ Եղբայր, ես ձեր հետ կանգնած եմ, ես գիտեմ տանը ինչ է կատարվում, ես առավոտվանից ստեղ եմ։ Ինչ ուզում են, թող անեն։ Կա պետություն, կա համապատասխան մարմիններ, համապատասխան մարմինները օրենքի սահմաններում թող գործեն։ Միայն օրենքի սահմաններում։ Վաղը ամեն մեկը իր արածի համար պատասխան է տալու։ Ես էլ իմ արածի համար։ Մենք այս պահին տեղեկացանք, որ գործարար Սամվել Կարապետյանը ձերբակալված չէ, հայտնեց նրա եղբայրը, նշելով, որ նա այս պահին տանն է, ինչպես նշեցի, նա ասաց, որ և որ նրանք չեն վախենում տեղի ունեցողից։ Մեկը մոտ է գա, մեկը մոտ է գա, որտեղ է մեկը։ Այստեղ չեն հայտնվել։ Մոտիկից վերցրեք, եթե մեկը ստեղ է, որ այդ մուլտիկները ցույց տաք մեկով։ Չնայած մեկի մետաստազներ էլ կա, չէ՞, ստեղ ոնց որ։ Դուք ավելի լավ գիտեք։ Ես շուտվանից քաղաքականության մեջ չեմ, արդեն մոռացել եմ, ով ում բարեկամն է։ Քաղաքական հրահանգ տեսնում եք այս ամեն ինչում։ Ես այս պահին պատրաստ չեմ որևէ հարցի պատասխանել, անհրաժեշտության դեպքում ես կխոսեմ։ Այդքան է թլիկ չեմ, էլի։ Ես դուք տեսնում եք, ես ձեզ եմ հարց տալիս։ Դուք տեսնում եք, ինձ լուսավորեք, որտեղ շուտվանից քաղաքականության մեջ եմ, լուսավորեք, միգուցե տեսնում եք, հուշեք ինձ։ Աչքիներս դնեմ, որ լավ տենամ ձեզ։ Դե սկզբում, պարոն Ամեն ինչ լավ անելու։ Եթե ես չեմ տխրել, դուք ինչի եք տխրում։ Չէ, ես ձեզ պարզապես հարցադրում եմ անում, կապ տեսնում եք Սամվել Կարապետյանի հայտարարության, հետո Նիկոլ Փաշինյանի։ Ես ասեի այս պահին ես չեմ խոսելու, պատե պահին ես կխոսեմ։ Եվ մանրամասն կխոսեմ։ Որ հնարավոր է ձեզ այստեղից ձերբակալեն։ Չէ, եկել են։ Փաշինյանն ասում է, սա Հայաստանի Հանրապետությունն է, հույս ունեմ պետության համը բերաններդ կմնա։ Թող այդպիսի հույս ունենա։ Մենք էլ հույս ունենք, որ պետության համը մեր բերանում կմնա։ Լավ հույս է։ Այսինքն ինչ է նշանակում, այսինքն էլ պետություն չենք ունենալու, մեկը պետությունն էլ ալնելու, մենք էլ չլինենք, մեր թոռներն են ալնելու, չէ՞։ Էդ ինչ բան է, հարցադրում է։ Իրեն հարցեք, նման բաները ես ոնց մեկնաբանեմ։ Դե ամեն դեպքում նա ձեզ է ակնարկում։ Դե գիտես ինչ, չի կարելի մանրանալ, ես ասի մանկավարժի տղա ենք մենք։ Ես էլ կարամ փողոցում մեծացել եմ, էլի, բայց ես իրավունք չունեմ, մանկավարժի տղա եմ, փողոցային լեքսիկոնով խոսել։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչ է փողոցին։ Ես իրան ոչ լսում եմ, ոչ թերում եմ, ու ընդհանրապես մոռացել եմ։ Ես իմ գլուխը առած իմ գործերով եմ զբաղված։ Իմ թոռներին եմ էդ ասում։ Իսկ հիմա ինչ որ բանի եք պատրաստում, այստեղ շատ հավաքվել։ Չէ, չէ, մեր բարեկամներն են, եկել են, շատ հավաքվել են։ Իբրև մենք զանգեցինք, եկան, լսել են, եթերից լսում, գալիս են։ Ասում եմ, մի խումբ անձանց տարել են, ում են տարել, ինչ։ Ես տեղյակ չեմ, ինձ նոր իմացա, դարպասների դեմից ում բռնա տարել, կոնկրետ տեղյակ չեմ։ Բնականաբար մեր բարեկամները։ Ինչի շրջանակներում է այս ամենը։ Այսինքն ինչ վարույթ կա, ինչն է պատճառը։ Լսի, աղջիկ ջան, ես քաղաքականության մեջ 30 տարի եղել եմ։ Դուք ինչի չեք կարա, այս կողմից պտտեք, այն կողմից հարց տաք, ես ինչ որ ասում եմ, այդքանով բավարարվում։ Ներողություն, իսկ բոլոր 10-ն էլ ձեր բարեկամներն են, թե Դե ես պատահաբար ասեմ, հարևաններին են։ Նոր ասեցի, տեղյակ չեմ։ Հենց նոր ինձ ասեցին, որ դարպասների մոտից ում բռնել տարել։ Այսինքն հնարավոր է հարևաններին է տարածել։ Ես շատ գիտեմ ովքեր են։ Որ կանայք են եղել, թե մենք համար։ Տեղյակ չեմ, եղբայր, հիմա քեզ ոնց է հարմար, ասա այդ ձև ասա։ Տեղյակ չեմ։ Բայց ինչի եք այսպես ազդեցիկ տրամադրված լրագրողների հանդեպ։ Հարցեր ենք տալիս, Բացական։ որովհետև ոչ մի բան չկա այս պահին։ Ախր ես էլ չգիտեմ ձեզ ինչ ասեմ։ Դե ամեն դեպքում այստեղ եք եղել։ Ես նոր մի քիչ առաջ եմ եկել, եթե մի քիչ առաջ գայիք, կտեսնեիք, որ մի քիչ առաջ եմ եկել։ Ես էլ լսել եկել։ Մենք ստեղ չենք, դա հեռու ենք։ Անհրաժեշտության դեպքում մեկ բառով ասեմ։ Ես կխոսեմ։ Անհրաժեշտության դեպքում, երբ գտնեմ հարմար, այդ ժամանակ կխոսեմ։ Այսքան բան, երեխեք ջան։ Հիմա դուք էլ ձեր գործն եք անում, թողեք մենք էլ մեր գործը անենք, էլի։ Մենք էլ կանգնել ենք, որ բռնվենք, տենակ ոնց եք բռնվում, էլի։ Այս ասֆալտը մի քիչ շոր, մի հատ շոր տվեք, որ պարգեմ գան բռնեն։ Որ շորերս գոնե չկեղտոտվի։